And the winner is Haik Martirosyan, Armenia. Prahայում անցկացված Եվրոպայի շախմատի պատանիների առաջնության 12 տարեկանների մրցաշարի արդյունքով ոսկե մեդալը նվաճեց Հայաստանի ներկայացուցիչը 12-ամյա Հայկ Մարտիրոսյանը։ Հայկն այսպիսով դարձավ Եվրոպայի կրկնակի չեմպիոն։ Հայկը շատ մանկուց, նա փոքր ժամանակվանից շախմատով է խաղացել, կարծես իրեն խաղալիքները եղել են շախմատը։ Ես դեռ մանկուց եմ դա նկատել, երբ որ նա առաջին քայլերն են անում մրցաշարերում, մեկ անգամ ես ինքս էլ զարմացա, երբ ձեռքից բռնած տանում էի մրցաշարի, նա գլուխը շոյելով ձեռքից ասեց, «Պապ, եթե չլիներ շախմատը, ես ինչ էի անելու»։ Ես այստեղից ես հասկացա, որ ինքը շատ կապված է շախմատի հետ եւ շատ լրջորեն է զբաղվում։ The second place, Manuel Petrosyan, Armenia. Արծաթե մեդալի արժանացավ 14-ամյա Մանուել Պետրոսյանը։ Հայաստանի թիմում ընդգրկված մյուս մեդալակիրը 18-ամյա Հովանես Գաբուզյանն էր։ Հովանես Գաբուզյանը երկրորդ անգամ է դառնում Եվրոպայի փոխչեմպիոն, նա ևս նվաճեց արծաթե մեդալ։ The second place, Հովհանես Գաբուզյան, Armenia. Ես ես վիճնի առաջ տեղ գրավելու, մինչև վերջին պայքարը գնում էր, վերջում ինձ բախտը չբերեց, ես երկրորդ ընկա։ Այսինքն ի՞նչն էր խնդիրը, որ բախտը չբերեց։ Խնդիրը Ռուսի բախտը ավելի շատ բերեց, ես վերջնին ռիսկի դիմեցի, որ հաղթեմ, ընկնեմ առաջտեղ, բայց բախտը չբերեց, բախտեցի։ Հովանեսն այս առաջնության շնորհիվ համալրեց իր միավորները, հիմա արդեն Ֆիդեն պիտի Հովանեսին շնորհի գրոսմայստերի կոչում։ Ես արդյունքները բավականին լավ եմ համարում, իսկապես ես ինձ որ ինձ հարցնում եք, ես ասում եմ 4 մեդալ մենք պետք է նվաճենք, սա բավականին լավ արդյունք է, եթե համատենք անցած տարվա արդյունքների հետ, մենք ոնց որ մեկ արծաթ ավել ենք նվաճել։ Հայաստանի թիմի ցուցադրած խաղի կապակցությամբ իր գոհունակությունը հայտնեց նաև առաջնության գլխավոր մրցավար միջազգային կարգի վարպետ Անդրեյ Ֆիլիպովիչը։ Խաղացին լավ, որովհետև դուք ունեք տղամարդկանց գերազանց թիմ, Արումյանը, Հակոբյանը, Մովսիսյանը, համաշխարհային կարգի շախմատիստներ, նրանք հաղթել են և պետք է ունենան հետնորդներ, մեկ ոսկե մեդալ և երկու արծաթ վաստակելը նվաճում է 46 երկրների 1180 մասնակիցների խաղի արդյունքով։ Из 46 стран это успех. Գլխավոր մրցավարը հույս հայտնեց, որ Հայաստանի կրտսեր շախմատիստները շատ կարճ ժամանակահատվածում կդառնան առաջատար մեծահասակ շախմատիստների մրցակիցները։